Վրաց ուղղափառ եկեղեցու ընդլայնված ժողովում մայիսի 11-ին Վրաստանի 142-րդ պատրիարք է ընտրվել պատրիարքական գահի տեղապահ Սենակի և Չխորոցկոյի մետրոպոլիտ Շիո Մուջիրին։ Ընդլայնված եկեղեցական ժողովի տեղեկացմամբ նորընտիր պատրիարքն անվանվելու է Շիո երրորդ։ Որոշման մասին հայտնել է Մանգլիսի և Թեթրիցխարոյի մետրոպոլիտ Անանյան։ Նա ձայների հաշվիչ հանձնաժողովի նախագահն է։ 14-րդ ժողովը, որն անցկացվել է Սամեբա Սուրբ Երրորդություն տաճարում, նախագահում էր պատրիարքական գահի տեղապահ մետրոպոլիտ Շիո Մուջիրին։ Նա նիստի սկզբում հանդես է եկել ներածական խոսքով։ Այստեղ մենք կանգնած ենք պատմական իրադարձության առջև, հավաքված լինելով Սուրբ Երրորդության այս հոյակերտ տաճարում, մենք լիովին վստահում ենք Աստծո տնօրինությանը, որպեսզի միասնությամբ և համաձայնությամբ ընտրենք Վրաստանի ուղղափառ առաքելական ավտոկեֆալ եկեղեցու նոր հովվապետին։ Փառք Աստծո, որ այսօր այստեղ հավաքվելով խաղաղությամբ և միասնությամբ շարունակում ենք ծառայությունը եկեղեցուն և ազգին։ Տաճարում ներկա են եղել պատրիարքության բոլոր երեք թեկնածուները։ Նախքան ժողովի բացումը կատարել են հոգեհանգստյան կարգ ի հիշատակ Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլյա II-ի, որի մահից հետո առաջ եկավ նոր պատրիարք ընտրելու անհրաժեշտություն։